Ինձ բերել է ազատության հրապարակ իմ երեխաների անվտանգությունն ու ապագան։ Ինձ բերել է ազատության հրապարակ մեր երկրի ապագան։ Ես որպես քաղաքացի չեմ անդուրժելու, չեմ անդուրժում ու երբեք չեմ էլ անդուրժի Արցախը Ադրբեջանի կազմում լինելու անգամանքը։ Ինձ դա է բերել ազատության հրապարակ։ Ինձ ազատության հրապարակ բերել է այն անգամանքը, որ ես ուզում որ իմ երեխան ապրի արժանապատիվ երկրում, ազատ երկրում եւ անկախ երկրում։ Սպասում է Փաշինյան Ալիև հանդիպում, այդ հանդիպումից դուք որևէ ակնկալիք ունեք։ Իշխանությունը խաղաղության օրակարգի առաջ քաշում դրա վերաբերյալ։ Նույնպես չեն հասկանում, որ խաղաղության իրենց բանաձևը ես գնահատում կեղծ օրակարգ եւ Եվրոմիությունը եւ որևէ խաղաղության այսպես հանգամանքը հիմք, որը որ կծառայի խաղաղության, մենք չենք տեսնում ամեն դեպքում։ Մենք ունենք մեծ փորձ Ադրբեջանի հետ, մենք այդ փորձը մեզ թույլ է տալիս հստակ հասկանալ, որ խաղաղություն երբևէ չի լինելու։ Մեզ համար ակնհայտ է, որ Ադրբեջանը երբեք չէր սահմանափակվելու Արցախով, եւ այսօր էլ ցույց է տալիս իրենց նկարտումները, թե Սյունիքի մասով, թե այլ հատվածների մասով, որ իրենք չեն սահմանափակվել։ Հետևաբար Արցախով, հետևաբար խոսել խաղաղության մասին, կարծում եմ, դա միամտություն է առնվազն։ Ինչ ակնկալիք ունեմ հանդիպումից, որևէ ակնկալիք, մեծ հաշվով որևէ դրական ակնկալիք այս իշխանությունից երբեք չեմ ունեցել եւ չեմ ունենալու։ Եվ դա ունեն հիմքեր, այդ հիմքերը այսօր շատերի ստիպել է լինել ազատության հրապարակի։ Ելքը որն է։ Աճուրտով վաճառքի անաց երկիրը չի։